Ունես մաշկային ցանավորում, ուզում ես հասկանալ պատճառը եւ մաքրել օրգանիզմը, հատկապես մաշկը։ Պարզվում է, կան կապեր տարբեր օրգանների աշխատանքի եւ ձեր մաշկի ցանավորման միջեւ։ Եւ այսպես, եթե ձեզ մոտ ցանավորվում է ճակատը, կրծքավանդակը եւ մեջքը, նշանակում է գործ ունենք աղիների թերի աշխատանքի հետ։ Եթե ցանավորումը ընկած է քթի կողքերով, մեղավոր են շնչառական օրգանները։ Ստամոքսի եւ ենթաստամոքսային գեղձի պրոբլեմների դեպքում ձեզ մոտ ցանավորվում է հատկապես այտերի շրջանը։ Լյարդի տոքսիկացիայի դեպքում եւ թույլ աշխատանքի եւ ֆիլտրացիայի պատճառներով ձեզ մոտ դուրս է տալիս, ահա, հոնքերի մեջտեղում եւ քունքային շրջաններում։ Կրկնակզակը, պարանոցի շրջանը կապված է միզուղիների աշխատանքի կամ ինֆեկցիոն ֆոնի հետ։ Իսկ եթե ձեզ մոտ ցանավորումը ամբողջ մարմնով է, այս դեպքում խնդիր ունենք կապված կանդիդա սնկերի հետ։ Բացեք լեզուն, նայեք, եթե կա փառավորում, ուրեմն այստեղ պատճառը եւ մեղավորը կանդիդա սունկն է։ Ինչպես մաքրվել, ազատվել այս խնդիրներից, զանգահարում ենք հենց հիմա ու գրանցվում Aeroflex։